Նորին մեծություն անգլերենի սիրահարներ։ Մի իմաստուն մի առիթով ասել է, որ ջանասիրությամբ, անգլերենի իմացությամբ և ներգրավվածությամբ ձեր նվաճումներին սահմաններ չեն լինի։ Հաստանում ամերիկյան դեսպանատունը ձեզ է ներկայացնում մի ծրագիր, որ կոչվում է բիզնես անգլերեն։ Ամեն 5 շաբթի 17:00-ին միացեք մեր Facebook-յան էջին քննարկելու համար բիզնես անգլերենին վերաբերող ձեզ հետաքրքրող հարցերը։ Անգլերենի իմացությունը շարունակական գործընթաց է։ So, the U.S. Embassy in Armenia invites you to join our Facebook live streams every Thursday at 5 p.m. to discuss business English.